Նա ինչի՞ է Նիկոլը իմ կարծիքով ֆիզիոլոգիապես թուրք, գենետիկորեն։ Նա գեթե Նիկոլը նույնիսկ վերցնենք այսպիսի բանը, թուլամորթ ղեկավար, հա, ով վախենում է պատերազմել ճշնամու հետ, չէ՞։ Նայեք, ինքը գոնե առանց պատերազմի կհանձներ այդ հողերը, չէ՞։ Նայեք, բայց ինքը իր եղբայրներին մեկը երկուսում է լավություն անում, կոտորում է մեր տղաներին ու հանձնում է հողերը։ Այսինքն ինքը հիմա ի սկզբանե համ Արցախի հետ կապված, համ մնացած տարածքների հետ կապված, ասում է, որ պետք է տանք թուրքին, բայց համեն չի տալիս, պատերազմը հրահրում, որ թուրքը գա վերցնի այդ տարածքները։ Այսինքն ինչի մասին է խոսքը։ Մենք ստեղ գործ ունենք անհայտ ծագման երևույթների հետ, որոնք իմ համար, Լուսինե ջան, անկեղծ եմ ասում, թուրքից վերան թշնամի են մեզ, որովհետև եթե ես գիտեմ, որ թուրքը իմ դիմացի թուրքը իմ թշնամին է, ես չգիտեմ Նիկոլը ու նրա տակ պարկած պատգամավորները, նախարարները, դատավորները որ պահին ինչ ձև կխփեն ինձ կամ իմ ժողովրդին մեջքից, որ պահի ոնց կմանիպուլացնեն ժողովրդին, որ իրենք դա անում են ժողովրդի շահից ու ինչ սև կբերեն մեր գլխին։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը եւ նրա քաղաքական դավաճանական ոհմակը թուրքից ավել թշնամի է իմ համար։